Ցնեք այժմ ազգային ժողովի տեխնացու Ալեն Սիմոնյանի ներ Պարոն Մինասյան, ձեր ներկայացուցիչները, ձեր տեխնացուները դահլիճում չեն։ Դրա համար իրանք բնական է որ հարցեր տալու եւ ելույթ ունենալու իրանք չեն կարող, այդիս պատճառով դե հիմա ես պահին հնարավոր չի, ես էլ իրավասու չեմ։ Հարգելի բարեկամներ, ազգային ժողովի նախագահի տեխնացու պարոն Ալեն Սիմոնյանի ներկայացնելու համար ձայնը տրվում է քաղաքացիական պայմանագիր խմբակցությունների